Դիցերի հետ համատեղ ապրելու ժամանակ գիտելիքների փոխանցումը սերնդից սերունդ կատարվել է ուղղակիորեն։ Սուրբ Սրբոց երկնային և երկրային տեր-տիրուհիների ու դիցերի հեռանալուց հետո ի հայտ է եկել քրմական դասը, մարդկանց անհրաժեշտ գիտելիքներն ու օգնությունը ինչ-որ կերպ տեղ հասցնելու նպատակով։ Քրմական դասը չի կարելի որակել որպես հոգևոր դաս, քանի որ նրանք գիտնականներ էին։ Քուրմ մարդկանց կարգել են Սուրբ Սրբոց երկնային և երկրային տեր-տիրուհիները, նախապես ուսուցանելով նրանցից ամենաարժանավորներին։ Թեև քրմերը կարող էին չունենալ շատ բարձր վարկանիշ, սակայն պարտավոր էին տիրապետել առնվազն 4 տարբեր գիտությունների։